Բարև ձեզ, ես Ռոբերտն եմ, ես ապրում եմ Չինաստանում և ուզում եմ ձեզ պատմել, թե ինչպես են նշում Նոր տարին Չինաստանում և Հայաստանում։ Չինաստանում Նոր տարին նշում են ոչ թե հունվարի 1-ին, այլ փետրվարին։ Այդ օրը ընտանիքի անդամները հավաքվում են միասին, պատրաստում են տարբեր տեսակի ուտեստներ և միմյանց նվիրում են կարմիր ծրարներ։ Դրսում ամենուր զարդարված է կարմիր լապտերով և հրավառություններ լինում։ Չինացիները սովորաբար եղևնի չեն զարդարում, այլ դրա փոխարեն զարդարում են մանդարինի ծառ։ Իսկ Հայաստանում Նոր տարին նշում են հունվարի 1-ին։ Հայաստանում նույնպես հավաքվում են ընտանիքով, պատրաստում համով ուտելիքներ, նվիրում միմյանց լիքը նվերներ և շատ գեղեցիկ տոնածառ են զարդարում։ Այսպիսով, Հայաստանում և Չինաստանում տոնը նշում են ընտանիքով, բայց Չինաստանում ավելի շատ կարմիր լապտերով և կարմիր ծրարներով, իսկ Հայաստանում տոնածառ և լիքը նվերներ։ Շնորհավորում եմ բոլորի Նոր տարին։